Եկեք այսօր անդառնանք ագրեսիայի թեմային։ Ինչպիսին են ագրեսիվ դրսևորումները։ Որ դեպքում են մարդիկ նմանատիպ վարքային մոդելներ ձևավորում։ Եվ վերջապես որոնք են ագրեսիայի պատճառները։ Հիմնականում մենք նկատում ենք ագրեսիվ դրսևորումներ երեխաների մոտ, բայց երբեմն հարց է առաջանում. Այ որտեղից է մեծահասակը ունենում ագրեսիա։ Ինչ իրավիճակ պիտի նպաստի, որպեսզի նա ագրեսիվ վարքային դրսևորում ձևավորի։ Իսկ առհասարակ ինչ բան է ագրեսիան։ Ագրեսիան դա մեր ներսի էներգիան է, երբ մենք ստիմուլի տեսքով փորձում ենք դուրս բերել արտաքին աշխարհ։ Իհարկե լինում է նաև աուտոագրեսիա, որը ուղղված է դեպի ներս, դեպի սեփական անձ, դեպի ինքնախարազանում, զոհի կարգավիճակ եւ նմանատիպ այլ մի շարք տերմինոլոգիաներ։ Ագրեսիաները հիմնականում լինում են ակտիվ եւ պասիվ։ Այ որոնք են ակտիվ եւ պասիվ ագրեսիաները։ Ինչով են միմյանցից տարբերվում։ Թվում է, թե երբ մենք ասում ենք ագրեսիա, դա պիտի լինի բարձր գոռոցներ, հարվածներ եւ պասիվ ագրեսիա շատ դեպքերում մենք չենք էլ պատկերացնում։ Այ ակտիվ ագրեսիան կարող է լինել ֆիզիկական, երբ մենք հարվածում ենք։ Կարող է լինել վերբալ, երբ որևէ բառ ենք օգտագործում, կարծես թե փորձելով դիմացինին նեղացնել կամ որևէ դիտողություն անել նրան։ Հիմնականում ագրեսիան ուղղված է լինում կոնկրետ մեկին, եւ ագրեսիայի դրսևորումներից է օրինակ բարձր աստիճանը զայրույթը, եւ մենք կուտակած ագրեսիան դուրս ենք բերում զայրույթի միջոցով, եւ բղավում ենք կամ հարվածում ենք, նման տարբերակով փորձում ենք դուրս բերել մեր ներսի կուտակված էներգիան։ Հիմնականում ագրեսիա առաջանում է, երբ մենք ունենում ենք որոշակի դիսկոմֆորտ իրավիճակ, երբ մենք որևէ ցավ ենք զգում, դա կլինի հոգեբանական կամ կլինի ֆիզիկական։ Երբ այդ դիսկոմֆորտ վիճակը, ստրեսային իրավիճակը, երբ չեն կարողանում հասնել նպատակներին, եւ ինչ որ բան մեր դուրս չի գալիս, ինչ որ բան մեր վրա ազդում է բացասաբար, այդ կերպով, երբ մենք չենք կարողանում հակազդել իրավիճակին, մեզ մոտ առաջանում են որոշակի ագրեսիվ դրսևորումներ։ Վստահ եմ, բոլորի մոտ էլ պատահած կլինի, անգամ երբ սեղանի կողքով անցնելուց ոտքը հարվածում ենք եւ ունենում ենք ցավի զգացողություն, շրջվում ենք եւ մենք էլ ենք հարվածում սեղանին, կարծես թե նման կերպով փորձելով պատժել նրան, բայց մենք էլ ենք հասկանում, որ դա անօգուտ կլինի։ Եվ նույն տարբերակն է արդեն անձի դեպքում, երբ մենք ունենում ենք կուտակված էմոցիաներ, երբ մեզ ժղայնեցնում են եւ մեզ մերժում են, մեր ցանկությունները չի կատարվում, կարծես թե այդ էմոցիաները կուտակվում են եւ մենք փորձում ենք կամ վերբալ կերպով արտահայտել որևէ բարի կերպով կամ ֆիզիկական որևէ իրավիճակով։ Երբ մենք արտաքնապես նայում ենք ագրեսիա ունեցող մարդուն, ագրեսիվ վարքագիծ դրսևորող մարդուն, մենք միանշանակ կտեսնենք առավել ագրեսիվ հայացք, սրացած հայացք, որոշակի դիմային մկանների լարվածություն, դյուրակրկրություն, շատ դեպքերում լինում է անգամ շնչարգելություն, եւ նրանք փորձում են որոշակի ագրեսիվ դրսևորումներ ցուցաբերել։ Շատ ժամանակ մենք ագրեսիա ունենում ենք, երբ կարծես թե շրջապատում ամեն բան լավ է, իրավիճակը դրական է, ոչ ոք մեզ չի նեղացրել, ոչ մեկ մեզ չի մերժել եւ ցավեցրել, բայց մենք էլի ունենում ենք ագրեսիա։ Սովորաբար դա լինում այն դեպքում, երբ որ մենք ենթագիտակցաբար անգամ իրագործված չեն լինում մեր նպատակները։ Երբ մենք հիասթափություն ենք ապրում, երբ մենք ֆրուստրացվում ենք, երբ մեր առաջ դնում ենք նպատակ, բայց այս կամ այն պատճառով չենք կարողանում հասնել։ Եվ թվում է, թե ամբողջ աշխարհն է մեղավոր դրանում։ Թվում է, թե իրավիճակում ցանկացած մարդ, հայտնված մարդ, ցանկացած առարկա ունենալու է այդ ազդեցությունը, որ մենք չենք կարողանում հասնել մեր նպատակին, եւ մենք միանշանակ ունենում ենք որոշակի ագրեսիվ դրսևորումներ։ Շատ հետաքրքրական է այստեղ պասիվ ագրեսիան։ Այ ինչ է իրենից ներկայացնում պասիվ ագրեսիան։ Այստեղ մենք միանշանակ խոսում ենք այն մարդկանց մասին, ովքեր որ դժվարանում են իրենց էմոցիաները արտահայտել։ Նրանց հայացքից երևում է, որ ինչ որ բան իրենց դուր չեկավ։ Նրանց հայացքից երևում է, որ դժվար էմոցիոնալ վիճակում են, հա, ջղայնություն են զգում, բայց երբեք չեն արտահայտվում դրա մասին։ Եվ անգամ երբ որ նրանցից հարցում ես ամեն բան կարգինը, նրանք պատասխանում են՝ այո, ոչ մի բան չի պատահել, բայց անգամ հեռավորությունից կարելի է միանշանակ նրա ձայնի ինտոնացիայից եւ արտաքին կազմվածքից, կեցվածքից հասկանալ, որ ինչ որ բան այնպես չէ։ Նման մարդիկ թվում է, թե շատ հեշտ է նրանց հետ շփվել, հա, նրանք բարի են, ամեն բան հեշտությամբ ընկալում են, ամեն բան հասկանում են, կոնֆլիկտային չեն, բայց իրավիճակը լրիվ հակառակն է։ Նրանք այդ ամենը կուտակում են եւ պատե անպատե կարող են դուրս բերել որոշակի ագրեսիվ իրավիճակներով։ Այս ամենը թերևս բացասականի մասին, հա, որ նշում ենք ագրեսիան դա բացասական է, ագրեսիան դա վարքային բացասական մոդել է, բայց միանշանակ ուզեմ նաև ավելացնել դրական մոդելի մասին։ Չէ՞ որ մեր յուրաքանչյուրից մեջ էլ կա ագրեսիա, եւ դա մեզ ուղղորդում է հաջողության, դա մեզ ուղղորդում է նպատակներին հասնելուն։ Եթե մենք մեր մեջ ունենանք թերևս փոքրիկ եւ չնչին ագրեսիա, ապա մենք առավոտյան կարդանանք եւ ոչ մի ցանկություն չենք ունենա որևէ բան անելու։ Իսկ ագրեսիան մեզ դրթում է, մեզ մոտիվացնում է, մեզ դրթում է, որ մենք ավելի հստակ քայլեր կատարենք։ Եվ միանշանակ կարող եմ ասել, որ այն անձիկ, ովքեր որ հասել են հաջողության, իրենց մեջ ունեն ագրեսիա։
Եվ լավ կլինի, որ մենք դա չկուտակենք, որպեսզի բացասական կերպով չարտահայտվի։ Ասենք այն, ինչ մեզ դուր չի գալիս, ասենք այն, ինչին, որ դժվարությամբ են կարողանում հարմարվել, եւ որպեսզի չկուտակենք եւ կոնֆլիկտային իրավիճակ չստեղծենք, եւ ագրեսիան է չունենա իր բացասական հետևանքները, լավ կլինի, որ ապրենք ավելի ներդաշնակ ինքներս մեզ հետ, արտահայտենք այն ամենը, ինչը որ մեզ դուր է գալիս եւ կամ դուր չի գալիս։ Եղեք ինքներդ ձեզ հետ ներդաշնակ, որպեսզի չունենաք ագրեսիվ որևէ դրսևորումներ, չէ՞ որ այն կարող է բացասական հետևանքներ թողնել, ինչպես ձեր անձի, այնպես էլ հասարակության մեջ։ Շնորհակալություն։